Երևանում տնտեսական գործունեություն ծավալող յուրաքանչյուրի պարտավորությունն է մշտապես բարեկարգ պահել հարակից տարածքները։ 2009 թվականի դեկտեմբերից Երևանի ավականու որոշմամբ դա պարտադիր պահանջ է ինչպես մասնավոր ընկերությունների, այնպես էլ պետական նշանակության կառույցների համար, որը սահմանում է կոնկրետ պարտավորություններ տարվա յուրաքանչյուր եղանակի համար։ Վերջին 2 տարիներին քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ այս ուղղությամբ տարվեցին առավել ընդգրկուն աշխատանքներ։ Շուրջ 10,000 նախագծեր ենք բաժանել սեփականատերերին եւ վարձակալներին։ Ուրեմն նախագծերի մեջ հստակ ընդգծված է այն տարածքը, որը որ պատկանում է, կցագրվում է վարչական շրջանի կողմից տվյալ սուբյեկտին եւ ծանոթագրեր ենք բաժանել նույնքան, բոլորին ծանոթացում են նախազգուշացման թերթիկներով, թե կոնկրետ ինչ պետք է կատարի։ Քաղաքապետարանի եւ վարչական շրջանների կողմից տնտեսվարողները գրավոր եւ բանավոր կերպով պարբերաբար իրազեկվեցին ու նաեւ նախազգուշացվեցին պարտավորությունները չկատարելու դեպքում օրենքով սահմանված կարգով պատասխանատվության ենթարկվելու մասին։ Մեր խնդիրը դա չի, որ դուք անենք սեփականատերերին, գործարարներին, քաղաքապետի հանձնարարականները այդքան խիստ դրվում են միայն, որ մենք ունենանք այն վիճակը մայրաքաղաքում, ինչի պահանջը որ կա մեր բնակության կողմից։ 2013-ին քաղաքապետի հանձնարարությամբ ձևավորվեց Երևանի ավականու համապատասխան որոշման պահանջների կատարման վերահսկման տեղեկատվական համակարգ։ Այսօր ավելի քան 9000 տնտեսվարողի տվյալ է մուտքագրված համակարգում։ Հարակից տարածքների լուսանկարներով, իրենց իսկ կողմից ստորագրված նախազգուշացման եւ արձանագրությունների թերթիկների լուսապատճեններով։ Այս դեպքում արդեն խուսափել պատասխանատվությունից կամ նշել, որ տեղեկացված չեն եղել կամ էլ այլ պատճառաբանություններ բերելը, մեղմ ասած, համոզիչ չէ։ Արձանագրությունները ուղարկվում են քաղաքապետարանի, ուրեմն հանձնաժողովին, անպատասխան։ Հանձնաժողովը նիստի օրը հրավիրում է տվյալ սուբյեկտին եւ իր իսկ ներկայությամբ քննարկում են տվյալ արձանագրությունը, որը կազմվել է։ Պարտադիր բարեկարգման պահանջների կատարման ուղղությամբ տարվող ամենօրյա հսկողության արդյունքում այն տնտեսվարողները, որոնք ոչ միայն չեն կատարել Երևանի ավականու որոշման պահանջները, այլև խախտել են տրամադրված լրացուցիչ վերջնաժամկետը, ենթարկվում են վարչական պատասխանատվության։ Վարչական իրավախախտումների մասին օրենքում հստակ նշված է նվազագույն աշխատավարձի 10-ապատիկից մինչև 20-ապատիկի չափով։ Ուղղանկը սահմանում են նախորոք նախազգուշացման թերթիկների մեջ։ Շեշտվում է ժամկետները, թերությունը, ինչ թերությունը որ ժամկետում պետք է վերացվի, ստորագրվում է սեփականատիրոջ կողմից և չկատարելու դեպքում միայն նոր կազմում է արձանագրություն։ Երևան քաղաքի վարչական սահմաններում գտնվող անշարժ գույքի եւ դրան հարակից ընդհանուր օգտագործման տարածքի պարտադիր բարեկարգման կարգը սահմանելու մասին որոշմամբ տարվա եղանակով պայմանավորված պահանջներն առավել կոնկրետ են առաջադրվում։ Այսպես օրինակ, եթե աշնան իրականացվում են տերևների մաքրման, ձմռան ամիսներին էլ տեղացած ձյան ամենօրյա մաքրման աշխատանքներ, ապա գարնանը հիմնական աշխատանքը տնտեսվարողների կողմից կանաչապատում իրականացնելն ու հարակից տարածքների բարեկարգ ու խնամված տեսքը պահպանելն է։ Սկսած ապրիլ ամսից մինչև հոկտեմբերի 15-ը, հոկտեմբերի վերջը, մենք պահանջելու ենք սեփականատերերից, որպիսի իրականացնեն բարեկարգման կանաչապատման աշխատանքներ։ Ինչ է մտնում կանաչապատման աշխատանքների ցանկի մեջ։ Ծաղիկների տնկում, քախան փխրեցում, սիզամարգերի ստեղծում, թփերի տնկում, եթե այդպիսինները կան տարածքի ազատ հատվածներում ծառատում, ծավալային աշխատանքներ եւ ֆինանսական ներդրումներ չի պահանջվում նման աշխատանքներում, ասեմ ձեզ, եւ հաճելի է բոլորիս համար, երևանցիներիս համար, որ տեսնում ենք տվյալ, ասենք, խանութի կամ սրճարանի բարի դիմաց, որ բարեկարգված տարածքներ են։ Հատկանշական է, որ միայն 2013-ին շուրջ 800 արձանագրություն է կազմվել հենց կանաչապատման մասով։ Մինչդեռ բնապահպանության վարչությունը մշտապես տնտեսվարողներին է տրամադրում հարակից տարածքների կանաչապատման գծապատկերային լուծումներն ու առաջարկում անգամ բուսատեսակներն ու ռոռոկման կազմակերպման տարբերակները։ 157 հոդվածը նախատեսում է կանաչ գոտիների վնասումը, ոչ միայն չպահպանումը, այլ վնասումը։ Դա արդեն հոդվածը սահմանում է նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից և կրկնվելու դեպքում մինչև 200-ապատիկը։
ինչև 200.000 դրամ տուգանք է ստանում։ Տարեսկզբյան աշխատանքային խորհրդակցությանը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, անդրադառնալով հարցին, վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարեց մշտական խիստ հսկողության տակ պահել գործընթացն ու շարունակել օրենսդրությամբ սահմանված կարգով համապատասխան քայլերի ձեռնարկումը։ Ամբողջ աշխարհում կիրառվում են այս նորմերը, ավելի խիստ, տուգանքները շատ ավելի մեծ են և հուսով եմ, որ մայրաքաղաքում մենք հասնելու ենք մի վիճակի, որ առանց որևէ արձանագրություն կազմելու մենք ունենանք այն վիճակը, մարդիկ կատարեն իրենց պարտավորությունները, պարտականությունները մայրաքաղաքի նկատմամբ առանց իրենց պարտադրելու։ Իրենց պարտականությունները պատշաճ և բարեխիղճ կատարող տնտեսվարողներ անշուշտ կան, սակայն ցանկալի արդյունք ունենալու համար նախ և առաջ հարկ է, որ յուրաքանչյուրն իր նպաստը բերի այս յուրօրինակ մշակույթի ձևավորման հարցում, ինչը դիտվի ոչ միայն որպես Երևանի ավականու համապատասխան որոշման կատարում, այլ որ շատ ավելի կարևոր է, դիտարկվի որպես սրտացավ երևանցու անշահախնդիր պարտականություն։